Վկայում են ունենալ ինստիտուտական մասնագիտությունները, երեխաների նկատմամբ բնությունները նվազել են։ Նաև մենք կարող ենք հաստատել, որ ոչ թե ավելացել են բռնության դեպքերը, այլ միանշանակ դիմելությունն է ավելացել։ Որովհետև եթե այդ նույն սպանության դեպքում մենք տեսնում ենք, որ մի քանի դրվագով եղել են և հարևանները ասում են, որ պարբերաբար ձեզ ուջախտի կռվել էր, բայց կռվի ձեները էին գալիս իրենց բնակարանից, ներկադրությամբ արդեն իսկ առաջինիսկ ուղղակի պարագայում դիմում են։ Այսինքն ծեծերը ավելացել են ինքնուրույն, բայց ծեծի ավելացումը ինքնուրույն նաև կանխիչ նշանակություն ծանր հանցագործությունների պարագայում, որ մինչ դա չհասնի։ Ինչ վերաբերվում է քարոզարշավերի, միանշանակ դրանք շատ կարևոր են, սակայն պետք է ճիշտ տեղեկատվություն ներկայացնել և այդ տեղեկատվությունը չվերի վերադրվում, որովհետև կարող է տեղեկատվությունը այնպես ներկայացնել, որ արդյունքում ինքն ունենա ուղղակի, այլ ոչ թե մարքեթ և գործողությունները իրականացնելու առումով։ Կարևորվում է նաև այն վիճակագրությունը, որ մենք ունենք բավականին շատ մեղադրական դատավճիռներ, թե ընտանեկան բռնության, թե երեխաների դեմ կատարված բռնությունների դեպքերով, որի շրջանակներում արդեն անձին տեսնելով բաժիչ հավաքածությունը, որ իրականացվում է դատարանների կողմից, ավելի զուսպ են մնում և ձեռնպահ են մնում իրականացման պարտքային դրսևորումից։ Կա նաև շատ հետաքրքիր հետևյալ տեսումը, որ երեխաների կողմից հանցագործությունը չեն կատարվում։ Այն վիճակագրությունը, որը որ ես հիշեցրեցի, նշանակում է երեխայի կողմից երեխայի նկատմամբ կատարված հանցագործությունը նույնպես կդիտվի որպես կայուն վարժելի, երբ երեխան հասել է այդ պատասխանատվության տարիքի։ Եվ որովհետև հիշեք շատ առնտահարույց դեպքեր, երբ որ դանակահարում են համադասարանցիները մեկը մյուսին կամ անգամ սպանության դեպքեր տեղի ունենում, դրան բոլոր իրավիճակներում այդ հաստը կա։ Կա նաև հետևյալ հանգամանքը, որ որոշ դեպքերում, երբ որ ընտանիքի անդամները հաղորդում են տալիս կամ մյուս սեռական հանցագործություններով, մենք արդյունքում ունենում ենք ընտանեկան բռնություն կամ երեխայի դեմ բռնություն, այլ սուտ մաղրություն, որովհետև երբեմն դա օգտագործում են անգամ վրեժխնդիր լինելու նպատակով այդ երեխաներին սարքելով գործիք։